Շնորհակալություն, պարոն Թունյան, ես մի քիչ ավելի բովանդակային հարց եմ ուզում տալ, ոչ թե կոնկրետ ժամկետի փոփոխության, որտեղ դա պարզ է ինչի համար ենք անում ենք, որպեսզի համակարգի ներդրումը ավելի սահուն ընթանա եւ մեր քաղաքացիները հնարավորինս անհարմարություններ չզգան դրա ժամանակ։ Ես ուզում եմ հարցնել, մենք ունենք արդյոք այսօրվա գործող օրենքում կամ ենթաօրենսդրական ակտերում կարգավորում մեր տարեց քաղաքացիների համար կենսաթոշակառու, որոնք բացի կենսաթոշակից որևէ այլ եկամուտ չունեն, որովհետև կան երկրներ, որտեղ էլի կա ֆիզիկական անձանց պարտադիր եկամուտների պարտադիր հայտարարման համակարգ, բայց այս քաղաքացիների խմբերի համար շատ հեշտացված է, նույնիսկ այնքան, որ իրանք չեն լրացնում, ոչ թե ինքնաշխատ եղանակով լրացում եւ իրանք որևէ կոճակ պետքա սեղմեն, որ հանձնեն, այլ պարզապես չեն լրացնում, մանավանդ որ իրանք սովորաբար ռիսկային խումբ չեն համարվում եւ այլն, ու իրանք շատ են, մեր հարգարժան թոշակառուները մի քանի 100,000 են։ Այս մասով կուզեի արձագանքել եւ եթե չկա, կարող ենք մենք ակնկալել, որ նման փոփոխություններ կլինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, շատ կարևոր հարց եք տալիս։ Իհարկե կարող ենք ակնկալել, ավելին ասեմ, ի սկզբանե նախատեսում ենք, որ այս նախագծով նաև այդ հարցը լուծենք ու լուծման տարբերակը հետևյալն է, նախնականն եմ ասում, որ այն քաղաքացիները, որոնք կենսաթոշակից բացի այլ եկամուտ չունեն, իրենք հայտարարագիրը կարող են մուտք էլ չգործել, չլրացնել, այսինքն ինքնաշխատ պետությունը տեսնելով այդ ամեն ինչը կլրացնի եւ որոշ ժամանակ անց դա կհամարվի արդեն լրացված եւ հանձնված։ Այսինքն եթե մարդը միևնույնն է որևէ այլ բան չունի լրացնելու, պետության համար էլ ֆիսկալ առումով դա որևէ հետաքրքրություն չի ներկայացնում։ Պարզապես ելնելով նրանից, որ մի քիչ տեխնիկական լրացուցիչ քննարկելու բաներ կար, այս փուլում չարեցինք, բայց անպայման առաջիկա ամիսների ընթացքում այդ լուծմամբ հանդես են գալ։ Շնորհակալություն։ Ունեք արձագանք։ Խնդրեմ։ Շնորհակալություն, արձանագրենք, որ կարևոր է, որ այդ ըմբռնումը կա եւ մենք այդ լուծումը տալու ենք։ Ես կխնդրեի, եթե գոնե մոտավորապես գիտենք, որ քաղաքացիների խմբերին է վերաբերում միայն իմ նշած, թե ընդհանրապես թե այլ քաղաքացիների խմբեր էլ կան դրա մեջ նշեք, թե ինչ ենք պատրաստվում փոխել, պարզ է այսօր կարգավորումը չկա, մեկ էլ խնդրեիք ասեք դա օրենքով կարգավորվող հարց է, թե ենթաօրենսդրական ակտերով, որտեղ եթե ենթաօրենսդրականը ավելի հեշտ կլինի մեր գործընկերները կարծում եմ արագ կլուծեն։ Պարոն Թորոսյան, այն ինչի մասին ես տեղյակ եմ ու ներկայացրեցի, վերաբերվում էր կենսաթոշակառուներին, այսինքն ովքեր եկամուտներ չունեն թոշակից բացի, այո, դա օրենսդրական փոփոխության անհրաժեշտություն ունի, դա էլ ենք քննարկել, ենթաօրենսդրական ակտերով դա հնարավոր չի կարգավորել եւ նաեւ վերջում քանի որ ժամանակ կա առիթից օգտվելով ուզում շնորհակալություն հայտնել ձեզ այն ելույթի համար, որտեղ եկամուտների հայտարարման համակարգը կապել էիք համահարթ կամ պրոգրեսիվ հարկման մեխանիզմի հետ, մենք այդ մասին մեր գործընկերները շատ են խոսացել եւ իրականում մեր այն գործընկերները, որոնք ժամանակին բողոքում էին համահարթ դարձնելու դեմ, օրինակ Տիկին Վարդանին, ես հիշում եմ, երբ մենք օրենք փոխում էինք ազգային ժողովի դիմաց բողոքի ակցիաներն անում, պիտի հայտարարման համակարգը ողջունեին, որովհետև սա այն մեխանիզմն է, որը եթե որևէ իշխանություն հետո ուզեցավ գնա պրոգրեսիվ հարկման, այս այն համակարգն է, որի հիման վրա զուտ տեխնիկապես դա հնարավոր է լինելու իրականացնել։ Շնորհակալություն։